Հայաստանը հանդիսանում է վառելիք ներկրող երկիր։ Մեր հեղուկ վառելիքը, հեղուկ գազը հիմնականում ներկրում ենք Ռուսաստանի Դաշնությունից և մասամբ էլ Իրանից։ Դեկտեմբեր-հունվար ամիսներին մեզ մոտ խնդիր է առաջանում վառելիք ներկրելու հետ կապված, մասնավորապես վերին լարսի անցակետը փակ է լինում և մատակարարումների շղթան կտրվում է, դադարում է։ Եվ սրա արդյունքում օգտվելով պակասուրտից շուկայում վառելիք ներկրողները և վերավաճառողները գները որոշակի աճ են արձանագրում։ Իրավիճակը կտրուկ փոխվեց, երբ որ վերին լարսի անցակետը բացվեց, տրանսպորտային խնդիրներ այլևս չկան և շատերը կարողացան հեղուկ վառելիք բերել Հայաստան։ Եվ սրա արդյունքում մենք ունեցանք 220-ից մինչև 110 դրամ հեղուկ վառելիքի գների նվազում։ Եթե իրավիճակը պահպանվի այս ուղղությամբ, ապա մենք կարող ենք նաև ապագայում ևս ունենանք որոշակի գնանկում։ Ասեմ, որ հեղուկ վառելիքի գնի վրա նաև էական ազդեցություն է թողնում համաշխարհային շուկայում բնական գազի գինը։ Վերջին 3 ամիսների ընթացքում բնական գազի գինը նվազել է մոտ 30%-ով։ Անշուշտ սա իր ազդեցություն է թողնում նաև հեղուկ գազի շուկայի վրա։ Եվ այդ ազդեցությունը մենք նկատում ենք։ Եթե մենք ունենանք խնդիրներ վերին լարսի անցակետի հետ կապված, ինչպես նաև Սյունիքի որևէ անվտանգային հարցերով պայմանավորված, ապա մեզ մոտ դարձյալ կարող է հեղուկ վառելիքի, հեղուկ գազի գինը բարձրանալ։ Այսինքն Հայաստանի պարագայում հիմնական վառելիքի գնի վրա ազդում են 2 գործոն։ Առաջին գործոնը ճանապարհը, երկրորդ գործոնը համաշխարհային շուկայում գները։ Անշուշտ նաև այս գործոններին կարող ենք ավելացնել նաև դրամի փոխարժեքը։ Եթե օրինակ դրամի փոխարժեքը բարձրանա, դարձյալ մենք ունենալու ենք վառելիքի գների աճ։ Այլ հավասար պայմաններում այս վառելիքի ցածր գները կպահպանվեն։ Սա է մեր ընդհանուր հեղուկ վառելիքի կամ հեղուկ գազի շուկայի առանձնահատկությունները։